Հոգեբանական տեսանկյունեն ամենակարևոր բանը է, թե երբ դու կկոծես քո աչքերը։ Եվ ինչպես կկոծես։ Քո կոծելու որակը ինչպես պիտի լա, կոծելու պահը ինչպես պիտի լա։ Եվ ինչպես պիտի լա ընդհանրապես քո վերջը այս աշխարհի վրա, որովհետև ադի վերջ չէ, ադի հետաքրքիր սկիզբ է, ադի նոր կսկսի տեղ։ Փառքեզ Հիսուս, ամենակարող Աստված, Դու ես միայն փառավոր, Դու ես միայն մեծարված, զորավոր, ամեն անուն է վեր, արժանի, փառքի, պատիվի, գոհության, հալելույա, փառքեզ Տեր, փառքեզ մեր Հայր Աստված, Որդի Աստված և Սուրբ Հոգի Աստված, հալելույա, փառքեզ Տեր, և թող Աստծո ժողովուրդը սրտանց աղաղակե ամեն, հալելույա, փառք Հիսուս Քրիստոսին, փառք, բարձր ծափար է Տիրոջը, Տերն արժանի է, հալելույա, փառք ես Տեր, Աստված արժանի է մեծարանքի, ամեն, փառք Հիսուսին և աշխարհի ամենաքաղցր եկեղեցին թողս է, ամեն, ամեն, նստեք Աստծո քաղցր ներկայության մեջ, քաղցր եկեղեցի, հալելույա, փառք ես Տեր, քո ձեռքերուդ մեջ կանցնենք այսօրվա խոսքի բաժինը և դու ես Տերը, որ այսօր կօրհնես ամեն մեկուն և ամեն մեկը հոստեղը եկած նույնը չի մնար, նույնը չի մնար, պիտի փոխվի 180 աստիճան պիտի փոխվի և քո փառքով լեցված պիտի երթա իր դունը, փառք ես Տեր, ամեն, սիրելիներ, ընտանիքով եկել ենք Լիբանան, կան դժվարություններ, դժվարությունները մեկը նաև աներ, որ մենք 10 հարկ իջանք քիչ առաջ և եկանք, մեր դունը ամենակիչն է հոսանքը, ուրիշ տեղեր ավելի, որովհետև մեր սեփական է և քիչ է, քիչ կուտան, ոտքով եկանք, կան դժվարություններ, պահմը նույնիսկ միտ գուկար, հիմա երթանք 10-րդ հարգը ինչ ենք, գոյադևենք, չենք կրնար ծառայել, միտ եկա, որ գրնալալ կոնե ընտանիքին սկեմ մինական, որ 10 մանավանդ Նարինեի ոտքը, որ քիչ մը լավ չէր, բայց հետո որոշում եկավ, ասանք հրաշալի որոշում եղավ, որ չէ, մենք պիտի երթանք ոնդեղը, պիտի օրհնենք այդ երկիրը, դժվարությունալ քաշենք այդ ժողովրդի հետ միասին, մենք այդ ժողովրդի անբաժան մասնիկն ենք, միասին պիտի ծառայենք ու հրճակենք Լիբանանի մեջ հզոր արթնությունը, հզոր փոփոխությունը եւ պիտի լադի Հիսուսի անունով։ Շատ ենք աղոթած, 10 տարի է, 11-րդ տարին է, 11-րդ տարին ես հոսեմ, 11-րդ տարի է միսիոներական ծառայության մեջ եմ, հիմա եկերը ադեմ այնքան վատացեր է, որ շատ պիտի լավանա, մեկ են ճեղքումով պիտի լավանա, գիտեք, հզոր մարգարեական խոսք կա, Աստված այնպես ինչպես մերձավոր արևելքի մեջ, ու շատիր լսեք, այնպես ինչպես մերձավոր արևելքի մեջ ոչ մեկ աշխարհագրական վայր, ոչ մեկ աշխարհագրական դեղ այդպես չէ գործած։ Պատկերացրեք, համեմատեք, եթե գշերք տնենք մերձավոր արևելքը եւ ամբողջ աշխարհը, մերձավոր արևելքը շատ պիտի ծանրանա։ Գփավե միայն Հիսուսի գործերը։ Որ Հովանես Ավետարանի չգսե որ եթե Հիսուս Քրիստոսի ըրած հրաշքներն ու գործերը գրեինք, այս աշխարհը բավարար պիտի չլար։ Ուր է ըրած Հիսուսի հրաշքները։ Հոս։ Ուր դեղ են գնաց։ Հոստեղ են։ Ուր պիտի վերադառնա։ Հոս։ Սիրելիներ, հենց ադե պատճառը, որ այս տարածքի մեջ սևին հարցակումն է շատ է ջերմակի վրա։ Սևին հարցակումն է ջերմակի վրա շատ է։ Ու գիտեք Լիբանան ինչպես կթարգմանվի։ Ջերմակ։ Կացեք, բացեք, Google-ը կարդացեք, թե Լիբանան ինչ կնշանակե ջերմակ։ Մերձավոր արևելքի սիրտն է։ Այս տարածաշրջանի Պապախող սիրտն է քրիստոնեական, որ ոստեղը քրիստոնյաները կրնան ասեն մենք քրիստոնյա ենք ու բարձենան իրենց Տեր Աստուծմով։ Հատոր համար հարցակումներն է շատ է։ Սևին չանքերն է շատ է ջերմակը փշացնելու համար։ Հատոր համար մենք որպես ջերմակի ներկայացուցիչները, Աստծո ներկայացուցիչները, Քրիստոսի մարմնի ակտիվ անդամները մենք պետք է անընդհատ մեր բերանը փանանքի որդնենք աս երկիրը։
Անընդհատ եւ սատանան գուզե որ հոստեղ են ջնջի ամեն ջերմակ որ սևցնե որ Հիսուսի կալուստը հոստեղի հետ կապված երկարացկվի չի գրնար հետացկվի որ այնքան որ չի կա չէ բայց երկարացկե հետացկե որով Հիսուսի կալստյան համար ընդունող պետք է գիտեք երբ որ ես եկա օթագային ընդունող պետք էր Հիսուսի կալստյան ժամանակ իրեն սպասող ցերկերը ոտքեր պիտի լան ասե ամեն Այդ ցերկերն պիտի բարձրանան ու ինչպես ամբերով որ գնաց այդպես ալ ամբերով կա որ օվսանաներ բորան մարդիկ ես երազով տեսել եմ ինչպես խավար իրավիճակի մեջ ջրորի գողքն է ես աչքի չեր տեսներ բայց Հիսուս հանգար ճառակեց ասանք այդ խավարի մեջ տիեզերքի մեջ եւ եկավ եւ ես որ շատ դաժան սկիզբ ունեցել եմ որ ամեն ընկերները հալածանք վրաս բամբասանքներ ինչս էս հավատքի հետ կապված իրենց ասանք գուրցկեն հակուստեն գբրնեի ու գսեի տեսար որ գսեի ճիշտ է Հիսուսը պիտի կա տեսար եկավ ու ամբերու վրա ասանք հզոր ձևով ճառակեց ու ջրորի մոտներ ադի ջրոր կար կողքը փոսի մեջ ու խավար էր հալելույա փառք Հիսուսին հիմա է խավար է հիմա է շուրջ բոլոր ոչ միայն խավար է այլ հոսանքի կողմանը է շատ ժամանակ խավար է բայց մենք ենք լույսը ոչ մի տխրություն չենք ունեցած հավատացեք ուրախություն նույնիսկ իմ տիկնոջ անուն են կսեմ ու իր անունեն ինքնալ ելեն է նույն բանը պիտի ասե մենք ուրախ ենք որ հոսենք հավատացեք դժվար է որոշ ժամանակներ բայց մեկ են հարմարվեցանք վերջացավ գիցանք ասին ժամեն ասին ժամն է գնաց մի դասավորենք քիչ մի պիտի քալենք քիչ մի պիտի քրտնենք ադե ջուր պիտի չլա ասի պիտի չլա ինչ կլա Հիսուսը անաբատ տեղեր կգան չեր մարդոց մենք անաբատ մեկ ենք հաշվեք Բայց ուր որ Հիսուսը մտնե իր ժողովրդի միջոցով անաբատ տեղերն մտնե հոնդերը պիտի ծաղկի Հիսուսի անունով Փառքեստե Եկել է մերձավոր արևելքի արտության ժամանակը ու ես ու տուն ենք այդ հիմքը տնողը ես ու տուն ենք ամենուրեք քարոզող ավետարանը ամեն արարածի ուր որ տեսնես Հիսուսի մասին խոսիր սրտիդ մեջ կրակը չպիտի կարենաս պահես խոսիր բացահայտ է Հիսուսին այլ ձևով դու ունես խնդրի մեջ ուրիշի խնդիրները լուծե Տենա քո խնդիրները գլուծե ամեն հալելույա Եվս մեկ մարգարեական խոսք Աստված բայց ուշադիր եղեք աս խոսքը գուզեմ մեկ կողմեն աջ կողմեն միայն ցեզի վերապերի ցախ կողմեն չեմ ուզեր Աստված այս տարածքը եւ այս եկեղեցին նույնպես պիտի մաղե Այդքանա դյուրին բան չեմ որ գսեմ հիմա Այս տարածքը Եվ այս եկեղեցին պիտի մաղե Վախկոտներ են Թերահավատներ են Հացաբաշտներ են ու իր Գեդեոնի ով գիտե Գեդեոնի մասին Գեդեոնի զորքի ժամանակ Տերը հայտարարեց սա վախկոտները ասանքները անանքները թող երթան մաղվին թող այդ մեծ ձագերեն ինան Գեդեոնի թեկուս փոքրականակ քանի հոգի էին ով գիշե 300 հոգի 300 հոգիով զորք կպատրաստե այդ բادرազմի համար որ կոչվի Բաբելոնի դեմ Ես չեմ ուզեր դուն մաղվիս որպես հովիվ չեմ ուզեր որև մեկ ծառայող անցնի այդ ծագեն Ես գուզեմ մնաս մաղի վրա Որոշ ցնցումներ, որոշ ֆիզիկական դժվարություններ, թեկուզ այս իրավիճակը որ Լիբանանի մեջ կա, ասալ մաղ է։ Թե պիտի չդիմանաս, թերահավատալաս, փախիս, դու նան մյուս մասի մեջն ես։ Պիտի հաստատում մնաս զորավոր ու կտրիչ ու մարտիկ պիտի մնաս եւ ոչ թե վախկոտ թերահավատ, պիտի մնաս մաղի վրա, ուսես Հիսուս ես հետ եմ։ Ես վերջին օրվա կտրիչներեմ մեկն եմ։ Դու ես որոշողը, մաղվիս թե ոչ։ Գիշեք Հիսուս Քրիստոսը Պետրոսին ասավ, ահա սատանան պիտի փորձեց ձեզի մաղել։ Աղոթեցի որ հաստատում մնաս։ Եվ որ հաստատ մնաս, հաստատե եղբայրներուն։ Ամեն մեկուտ կսեմ, գաղոթեմ ու գերչակեմ, կսեմ որ ահա սատանան պիտի մաղե։ Որոշներուն ինքը փորձի այդ մաղի դագեն տանե։ Չփորձես մնաս տակը։ Չփորձես ինաս այդ ծագերեն, մնա վերևը։ Կշիռ ունեցիր, մեծ եղիր ու մնա վերևը։ Ամեն Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Տերը այս տարածքի մեջն է ծնած։ Տերը մերձավոր արևելքի մեջն է ծնած։
Եթե հոս է ծնած, հոստեղի ավետարանի ցայնը շատ ավելի բարձր պիտի լա, քան թե արեմտյան ավետարանի ցայնը։ Արեմուտքի համար փառք Հիսուսին, որ իրենք նույնպես ավետարանի ցայնը կբարձրացնեն, բայց եկել է ժամանակը արևելքի մեջ, մերձավոր արևելքի մեջ Տիրոջ ավետարանի ցայնը ավելի բարձր լալու։ Ադի ես ու տունենք։ Ադոր համար մեկ քարոզի չի պավեր։ Մեկ հոգի աստեղը փեմի վրա գեցած չի պավեր։ Ամեն մեկս են քարոզիչներ, ամեն մեկս են քայլող ավետարանիչներ, կապ չունի ինչ է վիճակը։ Ամեն ցուն ու ես միասին հզոր թիմ ենք, որ Աստված այդ թիմի միջոցով հզոր պայթյուններ պիտի ունենա մերձավոր արևելքի մեջ։ Հոգևոր պայթյուններ։ Հալելույա։ Փառք Հիսուս Քրիստոսին։ Տերեսավ, որ շատ շուտով իր գալուստեն առաջ, որ շատ մոդ է իր գալուստը, այս տարածքը մերձավոր արևելքը պիտի վերածվի Քանանի երկրի։ Քանանի երկրի մեջ ենք հենց հիմա, պիտի վերածվի ամեն առումով Քանանի երկրի, կաթու մեղր բխող երկրի, բայց ադի պիտի լա մաղեն հետո։ Ախ Հիսուս։ Հենց հիմա, երբ որ գրեր եմ ադի, երբ որ ստացել եմ Աստծուց մեջ շատ բան չեմ զգացած, բայց հենց հիմա զգացի, գիշեք Քաղեբն ու Հեսուն պիտի մտնեն Քանանի երկիր, բայց Տերը լավ մաղեց։ Լավ մաղեց միայն երկուք մտան։ Բոլոր տրտնչացողները, փնփնթացողները դակեն, ասինչեն, անինչեն, հաց չլալեն, անինչ չլանեն, ասինչ չլալեն, բոլոր փնփնթացողները մնացին դուրս։ Հետերնի նույնիսկ իրենց լիդերը առաջնորդն մնաց դուրս։ Ով էր։ Մովսեսը։ Սավ Տեր իմաստված, բարիս բուն իմաստով գսեմ։ Տեր իմաստված թող քոնե Լիբանանը տեսնեմ, սավ չես տեսներ։ Կարդացեք, հենց Լիբանանն ալ գրված է մեջը։ Սի սուրբ քիրքի մասին կխոսեմ։ Չտեսավ, ինքնա չտեսավ։ Այդ Լիբանանը, որ Մովսես գուզեր տեսնել, այդ Քանանը, որ գուզեր տեսնել, այդ տակատ ու մեղր բխող, այդ օրհնված տարածքը, որ գուզեր տեսնել, մաղվածները չեն տեսներ։ Ասի նորեն պիտի կրկնվի, ասի մարգարեական է։ Ասի նորեն պիտի կրկնվի։ Այդ փառայիղ վիճակը կտեսնին այն մարդիկ, ովքեր պինդ են մնացած։ Ովքեր որ այս տարածքի մեջ զորավոր են մնացած։ Մեծ գործ ունենք, մանավանդ 1 տարի հետո մոտավորապես, 1 տարին է քիչ պակաս, հզոր բամը պիտի տեղի ունենա։ Հզոր բամը պիտի տեղի ունենա, ու դուք չեք պատկերացնի, ինչեր պիտի լա, ինչեր պիտի լա։ Ինչ որ հարոզեր ենք, աղոթեր ենք, հրճագեր ենք, պիտի լա աստեղը։ 1 տարի, տարինա քիչ։ Բայց ասենք 1 տարի, մոտավորապես, ու կտեսնեք ինչեր պիտի լա։ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Եվ բոլորս ասենք ամեն։ Եվ բոլորս որ չենք մաղվիր, ասենք ամեն։ Ասի ես դի չմաղվիմ։ Ես դի մնամ։ Ադորամար գիտես ինչ է պետք։ Զորավորը լաս։ Աս մարդն է քարոզող, այն մարդն է։ Դու նոս պաշտամունքի գուքաս։ Դու ինձ համար չես կար։ Ով է ասի։ Ասի ով է։ Հա, եկավ Հայաստանեն։ Ինչ։ Դու իմ համար գուքաս։ Ամոթ է իմ համար գուքաս։ Եկուր կապ չունի հոսով է։ Ընդհանրապես դու եկիր ես Տիրոջ պաշտելու, վերևեն նայող բաբան պիտի սե իմս է ասի։ Ասե բուն չմաղվողը, որ ոչ մի մարդկային բանի վրա չի հիմնվիր։ Աստված ու վերջ։ Հիսուս Քրիստոս ու վերջ։ Ամեն։ Հալելույա։ Սիրելիներ, այսօր ուզեմ այդ խոսքի բաժինեմ, ասմարկարական բաժինին հետո սկսեմ բանով մը դեպքով մը, որ մենք մեր դունեն հաջող ցայներ գլսենք, որ ասանք աղմուկի ցայն է, օտոներ ու աստանշանի, այդ ինքնաշարժներով աստանշանի ցայն աղմուկ է, շատ ուժեղ։ Կրնակ ուշակեք ինչ պիտի լա, որ ադանք աղմուկը լա, օտոներ իրար ետևե, աստանշաները տուրուրու, ասանք այդ ցայներով գերտան, ադի ինչ է։ Ինչ կլա տեղի ունենա ոստեղը։ Հայաստան այդպես բան չկա։ Երևի ողջ աշխարհի մեջ միակ տեղն է, որ այդպիսի բան այդ դեպքի ժամանակ գլա։ Այդ աղաղակ, այդ ինչ որ ցայները եւ այլն եւ այլն։ Կրնակ ուշակեք ինչն է։ Ժամը 1-ին։ Միշտ ժամը 1-ին։ Փորձեք ուշակել, ինչ է, որ օթոների երեդևե գերտան այդ իրենց ցայներով։ Թաղում։ Զարմանալի բան է։ Լուր ենք, ոչ իշտիրակ կա, ոչ հոսանք կա։
մեկ հատ իրար հետև է բոլորը կաղմկեն, որ մեկը գա գնաց այս աշխարհեն։ Չեմ հասկանալ ինչու։ Կրնալ դուք բացատրեք։ Ինչու է աղաղակը, աղմուկ ինչու է։ Բայց շատ զարմացա ու ներսս բան մի եկավ, որ հենց այսօրվա քարոզի հետ կապ ունի, այսօրվա ուղերձի հետ կապ ունի։ Մեկը որ աչքերը քոցեց այս աշխարհի վրա։ Քոցեց, մեկ հատ էլ պատկերացրեք։ Ես չեմ ուզեր որ դուք վաղ պատկերացնեք, որ դուք եք քոցած այս աշխարհի վրա ձեր աչքերը, բայց եթե Հիսուս չիկա, բոլորիս գարկնալ գասնի։ Դեռ չիկա, այսինքն ոչ թե ընդհանրապես։ Այսօրվա ուղերձն է ինձ ու քեզի Աստուծո մե։ Երբ որ աչքերդ քոցես, երբ որ աչքերդ քոցես, մեկ հատ կուզեմ պատկերացնես, խորունկ պատկերացնես ու մտածես։ Գրնալալ մեր համար ամենակարևոր բանը եղել է ան, որ մենք ծներ ենք այս աշխարհի վրա։ Վստահ մեր ծնողներու համար։ Շատ ուրախացել են, որ ծներ ենք մենք։ Մեկը տղակ սպասեր, աղջիկ ունեցավ, քիչ մը տխնեցավ, բայց հետո ոչինչ հոժարեցավ, բայց ուրախացան, որ ծնող դարձան։ Եվ երևի թե ծնունդն էր բոլորիս համար ամենակարևոր բանը, չէ՞։ Բայց փաստորեն հավիտենական տեսանկյունեն ամենակարևոր բանը է, թե երբ դուն կքոցես քո աչքերը։ Եվ ինչպես կքոցես քու քոցելու որակը ինչպես պիտի լա, քոցելու պահը ինչպես պիտի լա։ Եվ ինչպես պիտի լա ընդհանրապես քու վերջը այս աշխարհի վրա, որովհետև ադի վերջ չէ, ադի հետաքրքիր սկիզբ է, ադի նոր կսկսի դեռ։ Մարդոց շատերու համար, մեծամասնության համար կրնան կսել, որ ադի վերջն է։ Եվ իրենք ամեն ինչ կնեն, որ ճանգրդեն այս աշխարհի վրա, ճանգենա թողերը, քարերը, որ իրենց ընթացքը լավը լա, բայց իրենք կմոռնան իրենց վերջի մասին, որ ամենակարևորն է։ Հիսուս Քրիստոսը վառ օրինակ է, վառ։ Երբ որ ինքը եկավ, երկինքը ցնծած, նույնիսկ մոգերը, որ կախարդներ էին կարել լսել, երկնքի մեջ գուշակություն կուզեին ունեն, Աստծո Աստղը տեսան։ Իրենք նույնիսկ հեթանոսներ ուրախացան, իր ժողովուրդը տրտմեցավ։ Իրեն հետ սուկ բերեց, որովհետև մանուկներու մորթեցին, որ Հիսուսնա մեջերնինը լա ու վերացնեն Հիսուսին, որ փրկություն չլա, սատանան ուզեց վերացնել, խեղդել։ Ինչ կարծես ասանք հիշելի զորավոր բան մներ, ինչպես որ մենք Սուրբ Ծնունդ կտոնենք։ Մեկ հատ ասանք շատ աղմուկ, աղաղակ, խճողումներ ամեն տեղ, խանութները լեցուն։ Չես պատկերացնել, ասանք խայդարակ իրավիճակ մնեք, ասես մարդիկ ինչ գուզեք դու կնեք, Սուրբ Ծնունդ կտոնենք, ինչ Սուրբ Ծնունդ կտոնեն, թե իրենց փորի լեցնելու առիթները կդոնեն։ Ինչ կապ ունին այդ Սուրբ Ծնունդի հետ, այդ դեպքերը։ Ու հարցում կառաջանա մեջդ, որ ինչ է ասկյանքը, ագնթարդ 38 տարին բոլորեցիմ, ինչ է ադի, ինչպես անցավ, ագնթարդի մպես, դուք ավելի մեծ եք ինձ մե, շադերդ, ինչպես անցավ այդ ծեր օրերը, ասանքը մնացածը կանցնի, գուկա ամենակարևոր պահը, որ դու այս աշխարհի վրա աչքերդ մի քոցես, այդ քոցելուտ պահին, Աստված գուզե որ դու ժպիտով քոցես, Աստված գուզե որ դու ժպիտով երթաս աստեղեն, ադի տեղափոխություն է, դե մահ չէ, ովքեր որ Քրիստոսին կճանչնան, իհարկե մեծամասնության մասին է խոսքը հոստեղը, ցավոք գրնալ մարդիկ կլան, որ որոշեն մյուս այդ ծախակողմյաններու մեջ պիտի լան, այծերու մեջ պիտի լան եւ ոչ թե քառնուկներու մեջ, որոնք որոշեն իրենց աչքերը ոստեղ քոցեն եւ ուրիշ տեղ բանան, սարսափելի է սիրելներ, ոստեղ երեխաներ կան, մարդիկ կան, որ կրնալալ վախենան, որովհետև երբ որ ես պատմեմ, թե Երևան ինչեր եղավ, ինչեր տեղի ունեցավ, ես ինչպես եմ տեսած թևերը երկրակունտի վրա, ես կսեմ Աստված ջան, այդ աթեիստները թող մեկ սեկունդ տեսնեն, այդ անաստված մարդիկ, ովքեր որ իրենց ուզած ինպես կապրին, թող մեկ-երկու վայրկյան տեսնեն, թե մարդիկ ինչպես կչարչարվին սատանայի կողմեն, ինչպես գբորան կգանչեն, ինչպես Հիսուսի ադեն։ Ինչպես բերանեն փրփուրները գելեն ու գբորան կաղաղակեն, ասորտի, կադեմ քեզի ասանք։ Նույն բանն է։ Աչքերով տեսավ
գինս, թե ինչ կլար, թե ինչպես նիար մարդ մը թևերով լեցված 3 որը մեկը մարզիկ հզոր, ըմպշամարտիկ 3 հոգի կրնար ձեձել։ Նիհար մեկը 3 տղամարդ կրնար ձեձել։ Դիվահար։ Եվ աս ամեն ինչ են հետո կսես մարդիկ, արարածներ, Աստծո որդիներ, ուր է ձեր ուղեղը։ Ուր գերտակ, մտածեք քիչ մասին, որ օրը ասանք պիտի լա։ Օրը պիտի կոծես, ուզես թե չուզես։ Եթե իհարկե Հիսուսի քալը թերևս քիչ մնա ուշանա։ Կրնալ մարդիկ լա մեր մեջ որ երթան։ Գրնալ դիմավորողներու մեջ լան։ Նոր քիչ առաջսի։ Բայց կարևոր չէ, մեկ հատ մտածե եւ ամեն օր մտածե ասանք, որ երբ որ դու աչքերդ կոծես ինչ պիտի լա։ Ասե իմ կյանքի ամենակարևոր պահը։ Իմ կյանքի ամենակարևոր պահը այն պահն է, որ ես աչքերս կկոծեմ հոս։ Եվ երբ որ բանամ Հիսուս Քրիստոսի բարի եւ ընկալող հյուրընկալ ժպիտը տեսնեմ, որ քեզի ընկալ է ինքը, քեզի ընդուն է ինքը ժպիտով, որ ոչ է դու հանգարց աչքերդ կոծես հոս ու սարսափի մեջ բանաս աչքերդ։ Ես հեքիաթ չեմ պատմեր, ես ավետարանը կխոսիմ, ես աչքիս առջև տեսեր եմ դժողքը, ու եթե դու չես հավատար, ադի քու խնդիրդ է, եթե հոս չես հավատար, հետո պիտի տեսնիս, ավելի հավատաս, որ չտեսնիս, կամ տեսնիս կողքով անցնիս, եթե ինչ-որ վկայություններ կան, որ գսեն մահացողները, այսինքն ոստեղեն կացողները դեսեր են, ինչ են ազատեր են։ Գուզեմ հավատացյալներ քիչ մասանք բարի շոկ մանցնեք դուք, որ աս երկրակունտի վրա ձեր ոտքերը այնքան չամրապնտեք, որ հողի մեջ ծառի մեն մեզ սլակ, որ արմատները ուրսես խորունգցուցերը։ Արմատները մենք խորացնենք երկնքի մեջ եւ ոչ թե հողի մեջ։ Երևանը Տիրոջ հոգին քարոզի ժամանակ առաջնորդեց, որ աթոռ անեմ տնեմ եւ հեգնեմ, որ աթոռի վրա նստած մի մնացեք, մի խորունգցուցեք ձեր աթոռի այդ փափկությունը ու տնեք ու նստիկ վրան ասանք մնաք։ Օ ասի հերիք է աթոռ քշես։ Մովսեսը երբ որ աչքերը կոծեց, Աստծո փառք մտավ։ Աստծո փառքի մեջ ալ Գաբրեր։ Եղիան գարկ դիմավորեց եւ տարավ իրեն ողջ։ Հիսուս Քրիստոսը երբ որ աչքերը կոծեց հոս, արդեն ավազակին ալ սա որ ընդունեց իրեն, սա այսօր հետս երկինք կլաս։ Դրախտ կլաս։ Քիչ մտածե Մարդիկ կան կմտածեն երևի սուրբերու մասին է քարոզը, Մովսեսը, Եղիան, մանավանդոս, Մար Մուսա, Մար Էլիաս, հա? Իրենք էին, որ միայն այդ փառքի մեջ պետք է մտնեին։ Հադուկ մարդիկ էին։ Ով էր իրենց ընտրած որպես հադուկ։ Աստված գուզե որ շատերը լան։ Եվ վերջիվերջո դուք եք ընտրողը։ Մտնեք այդ հադուկներու շարքի մեջ թե չէ։ Մտնեք մաղի ձագեն հանկիստ անցնիկ բարակ նիար երթակ թե Այս կողմեն կոնե կերը լակ, այս հոգևոր կողմեն կերը լակ և մնակ մաղի վրա, և սուրպեր կոչվիկ, այս կողմեն հալալ է կերերուն, հոգևոր կերերուն, որ ասանք մաղվի, սատանան նայես է ասոր մինչև մաղեմ շունչս պիտի գդրի, ասի մինչև հալի և ձագեն երթա, ես կա հալիմ ու ձագեն գերտամ, ու վազն անցնի, և բոլոր հոգևոր կերերը թողսեն ամեն, հալելույա, Գիտեք, որպես հովիվ գնայմ ով է, բացակա մեկ ենք դեսնիմ, մեկ են, հոգիով կսկամ ով է վերևը ծարայողը նույնիսկ, ծավեր գաբրիմ, որ կտեսնիմ աբուշ պատճարներով, ասե աբուշ պատճարներ, ժորդ, եթե մեկը, ես եմ սեր հաջախելու մասին, ադոր մասին հետո կխոսինք, եկեղեցի հաջախելու մասին, ախատ հաջախել բառը, Գուզեմ այդ հաջախել բառը հաջախեմ, կամ ճախճախեմ, ապուշ պատճարը սատանան կգտնե, ասանք, ինչպես
գներեն թող ինձի բոլորը այն մարդիկ ովքեր որ մեզի ալ գտիդեն եւ մեր մեջերն ալադեններ գլա ասանք ես շատ կսիրեմ այդ պահը բայց թող չվիրավորվին այդ մարդիկ բայց գրնալ հասկանան ու չներվին գրնալ չներվին տեսեր եք ինչպես մարդիկ շունիկներուն ասանք գուտի տեսեր եք գուկա տիկ օրինակ գա ես շատ կսիրեմ շատ շունիկներուն գրնամ չէ այդ շունիկը որ կա ասանք կա մեկ հատ շուտ եմ ասանք գրնամ չէ ինչ պիտի լա շուննալ պոչ շարժելնալ գմորնա ստրեսի մեջ կմտնա հայվանը ախր չէ որ սատանան այս աշխարհի մեջ այդ մարդոց ասանք կնե ու գտեսնես ասանք ծառայողներ ական ու գերտան եդևեն ուր Ադենը մեկ դուն կապուշանաս, կսես աստված իմասի ուր գերտա։ Ով լսեր է ծկնիկ լող տուր լող արա, լսեր եք չի ադի։ Վերջը կտեսնես ատ քրիստոնյանել, ասանք գուկան մեկ ադա, տարիքով գին է, տղամարդ է, գսկաս որ 20 տարի արա տիկ-տիկ-տիկ-տիկով կացեր է ինքը։ Ու կգսա, ով ինձ համար կաղոտես։ Ինչ կա, ինչեր կա։ Ովքեր կան մեջը զարմանաս սկսես ինչու ես ցկած այդ գենտանիներուն մեջդ դևերը մեջդ ինչու ցկած ես բարտկի անեց կասինչ անեց կանինչ անեց ինչու ես ցկած ինչու ես ժամանակին ասանք կացած ինչու ես կարտը կուլ տված ով ցկնիկ հա ինչու շատերուն կվերապերի Ինչ եղավ քեզ, ինչ շահ ունեցար որ կացիր, բամը գտնեն գերտան, փիլիսոփային, աշխարհի ամենախելացի մարդիկն են։ Ես համաշխարհային եկեղեցի անդամ եմ։ Բարիք հալուստ։ Լավ է չսիր Հռոմի պապն եմ։ Ինքնակոչ։ Ընդհանրական եկեղեցի կարդինալներեն մեկն եմ ես։ Քիչ մնա բանալ թիգնոց տնեն, ատ իրենց պատմածեն թիգնոց գուզես գործես, ասանք գուզես արվեստի աշխարհ մտնես, նկարներ գծես, բաները նես իրեն վրա ու թիգնոց տնես ու եկավ, որ խոսեցուր մեկ հատ։ Խոսեցուր ինչու ինքը ծառայող չէ, որովհետև եկեղեցին օրգը սև է։ Քեզ ինչ գույն է։ Դու գույնիդ մասին մտածե։ Ու դու գտեսնես սարսափելի բանը։ Գտեսնես ինչպես սոցիալ մեդիան որսացեր է շատերուն։ Եկ դեղմը բանանք։ Կողոսացիս 3-րդ գլուխ 1-10 համարները ու նայենք մեկ հատ քրիստոնյաները ինչպես պիտի լան, ինչպիսին պիտի լան։ Կողոսացիս 3:1-10 Կողոսացիս 3-րդ գլուխ 1-10 համարները արդ Եթե Քրիստոսին հետ հարություն առիք, ով է Քրիստոսի հետ հարություն առած։ Բոլոր վերստին ծնած մարդիկ։ Ուրեմն վերի բաները փնտրեցեք։ Ինչերը։ Արևելայրենի մեջ գրված է խնդրեցեք վերինները։ Ուր որ Քրիստոսը գնստի Աստծո աջ կողմը։ Վերինները մտածեցեք, վերին բաներու վրա մտածեցեք, ասե վերին բաներ։ Ոչ թե ճղճիմ ներքևի բաները, ոչ թե ворթոտ բաները, ոչ թե հողոտ բաները, վերին բաները մտածենք։ Մեր մտածելակերպը վերին պիտի լա, ոչ թե վարին։ Ուր որ Քրիստոս է Աստծո աջ կողմը, վերի բաներու վրա մտածեք, ոչ թե այս երկրին վրայիններուն։ Մեր ուշքն ու միտքը մանավանդ հիմա, հոսանք կաչ, ինչ դիլա սղծավ, 2000 լիրա ավել ծավ, բաքսավ, ասի եղավ, անի եղավ, չես մեռնիր, մարգարեական գսեմ, քերեիր նույն քերնա մնացեր ես եկերեմ, նույնը դեստիմ քեզի։ Միայն ստրեսը կավելնա։ Ստրեսեն հիվանդ կլաս ավելի, բայց նույն քաշն ունիս։ Գշերքդ նորեն նույն բատարիայով գաշխատի։ Գելես վրան 2 կիլո ավել ցուցեր ես դեր։ Ինչ է, հացը սղծեր է։ Սատանան գուզեմյան այդ հողային բաներով մեզի վար քաշել։ Ինչիդ պետք է։ Բռնեցինք մեզի որ ընդիր գտնվեցան, կրնամ ասանք, գիտես, շատ ադեն գինս իմ քննիչս կլա։ Ասանք կրնամ աչքերու մեջ նայում ու ասեմ,
Ընդիր գտնվեցանք, եկեր ենք եւ ուրախ ենք եւ գսենք որ փառք ես Հիսուս, աս լալու, չլալու ամեն ինչի համար։ Ուրախ ենք, որովհետեւ մեր կոչման մեջն ենք, ուր որ Աստված կանչերը հոն ենք։ Վասնզի դուք մեռակ եւ ձեր կյանքը պահված է Աստծո քով։ Ասի ես մեռա, Բողոս Արաքյանն է խոսող, Հիսուս Քրիստոսը Բողոսի Պերանով։ Վասնզի դուք մեռակ, ձեր կյանքը պահված է Աստծո քով Քրիստոսի հետ։ Երբ Քրիստոս մեր կյանքը հայտնվի, ուր է մեր կյանքը։ Երկինքն է, մեր կյանքը երկինքն է, Քրիստոսն է։ Երբ որ ինքը հայտնվի, այնադեն դուք ալ անոր այդ փառքով պիտի հայտնվիք։ Գլսես թե չէ։ Քո մասին է։ Ուստի, ինչ հետաքրքիր է գրված։ Արեմը դայրենի աս ենթավերնակիրը շատ կսիրեմ։ Հայտնություն ստացել է, մարդը գիտե ինչ թարգմաներ է կոնե։ Հին եւ նոր կյանք։ Ուստի ձեր երկրավոր անդամները սպանեցեք։ Զրկանքի մասին է, սպանության մասին է, սուրբ սպանության մասին է։ Պոռնկություն, պղծություն, անսանց կիրք, չար ցանկություն, ակահություն, որ կռապաշտություն է, ոմանց համար Աստծո փառքությունը անհնազանդության որդիներու վրա գուկա։ Որու վրա գուկա Աստծո փառքությունը։ Անհնազանդության որդիներու վրա, մարդիկ ովքեր որ հնազանդ չեն, փառքություն ապտակ իրենք կուտեն։ Հնազանդ եղեք, որքան դժվար է Հիսուս Քրիստոսով։ Ինքն է մեր ուժը, զորությունը, ինքը ժողովրդին անաբադ կտաներ, ժողովուրդ։ Հոնդեղը թեյնիկ չկար, ոչ ասարնարան։ Քիչ մը հին աշխարհի պես ապրինք, վնաս չունի, բայց պիտի լավը լա։ Չեմ սեր որ բան, բայց ադի թող չլա քո այն պատճառը որ կյանքեն հիաստապվիս։ Ասի ապրել է։ Լավ էր հոգինիս երթա վերը վերջանանք։ Ադանք չերտար։ Փառքով պիտի քոցես քո աչքերդ, ոչ թե թեյնիկ չլալու պատճառով աչքերդ քոցես ոստեղ։ Ջուր չլալու պատճառով քոցես։ Այսօր մեր դուրն ամութեր, ինչ։ 10 սար գիչա ոտքով, հետո ինչ։ Նույնը չեմ։ Քանի մը գրաման նիհարնամ, ինչ պիտի լա։ Ֆիզիկապես, ոչ թե հոգևորապես։ Հոգևորապես կեր պիտի մնամ։ Որոնց մեջ ադեմը տուկալ գքալեիք, երբ անոնց մեջ գաբրեիք, կսե որ էիք արդեն անցյալ էիք, դու ձեր անհնազանդության որդիներ դուք անցյալի մեջ էիք, հիմա այլ չեք, առաջ էր որ անցյալ էիք, բայց հիմա փոխվեր եք, ցեզի Աստված ուրիշ մարդ կճանչնա, ցեզի Աստված Գեդեոններ կճանչնա, ցեզի Աստված հերոսներ կճանչնա, կսե առաջ էր որ ադանք էիք, փնփնտան, վախկոտ, տերավատ, անհավատ, առաջ էիք դուք ադանք, հիմա ադանք չեք։ Բայց հիմա մեկտից ցկեցեք դուք ալ այն ամեն փառքությունը, սրտմտությունը, չարությունը, հայոյությունը, անհամեստ խոսքերը ձեր բերաններեն, իրար ու սուտմի խոսիկ, հին մարդը իր գործերով ձեր վրային հանեցեք։ Ասե հակուստ մը գա, գոչվի հին մարդ։ Վրայից դի հանեմ այրեմ։ Այլևս այդ հին մարդը քո հակուստդ բի չլա։ Եվ հակեք այն նորը, գիտությունով նորոգված իր ստեղծողին պատկերին պես։ Քու ստեղծողի պատկերի պես քալե։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Անանք քալե, որ դուն ես լույսը, չկա լույս, դուն ես լույսը։ Չկա հույս, դուն ես հույսը։ Չկա հավատք, դուն ես հավատքը։ Չկա խոսք, դուն ես խոսքը։ Հալելույա։ Եկեք ուրիշ տեղ մը բանանք։ Փեն Թիմոթեոս 4-րդ գլուխ 1:11։ Արդ այս վկայությունը գտնեմ Աստծո եւ Տեր Հիսուս Քրիստոսի առջև գամ արեմը դայրեն գվգայեմ Աստծո առջև եւ Հիսուս Քրիստոսին որ պիտի թադե Փեն Թիմոթեոս 4:1-11 պիտի թադե գենթանները եւ մեռելները պիտի թադե գենթանիները եւ մեռելները ասի ասանք թե անանք պիտի թադվիմ թող իր տունը լաստուն իր Թադաստանի իր դունեն գսկսի թող վարձքի Թադաստանի մեջ լաս ոչ թե բանդի կամ ազատության հասկացար Տիմոթեոսին գսե հոգեզավակն է Պողոսի հոգեզավակն է Տիմոթեոսին գսե քեզի աղոթներով ծնա տադե գենթաններ ու մեռելներ իր հայտնվելուն ու թակավորության ադենը հաշվե քեզի գսե խոսքը քարոզ է
մտադրությամբ գործի պարաբե ադենին ու ադենե դուրս, yani ժամանակը լա, թե ժամանակը չլա, քարոզե։ Չես հիմա ժամանակն է, ժամանակ դե բողոս սկսե, նույնիսկ եթե ժամանակը չէ քարոզե։ Մարդիկ կնքսեն, հա դու ժամանակը չէր։ Փիլիսոփայական կրնալա Սուրբ Հոգին քեզի առաջնորդի ուրիշ ձևով մը, բայց շատերուն գարձես թե ինքը միշտ կառաջնորդվի, որ ադորը առաջնորդված չէ։ Որ խոսի։ Ոչինչ։ Արևելայրենի մեջ գրը վրա հասիր, ասի շատ լավ է։ Վրա հասնելը գիտեք ինչ է։ Մեկ ումը դունը Աստված չնե։ Հերթե եղերը ինչպես վրա կհասնի։ Ասանք տանտախ սուրճը խմելով, ասանք խմելով գուկակս ինչ էր, հա դունը թրթե, հա։ Ադանք չէ։ Ինչպես վրա գասնի դրացիդ, բարի դրացիդ, ինչպես վրա գասնի։ Լավ, բարի դրացի չունիս, դուն ես այդ բարի դրացին։ Դուն ինչպես դրացիդ, դունը գասնիս, երբ որ հրտեել լա։ Վրա հասնելով, կսե վրա հասիր, ժամանակեն լա, թե ժամանակեն դուրս, հանդիման է, սաստ է։ Հորտոր է ամենայն երկայնամտությամբ եւ վարդապետությամբ, վասնզի ժամանակ պիտի կա, որ ողջամիտ վարդապետությամբ պիտի չհամբերեն, հաբա հաջելի բաներ լսելու մարմաճով իրենց ցանկություններուն համեմատ վարդապետներ պիտի դիզեն իրենց։ Մարդիկ քարոզիչները գիտես ինչպես կփնտրեն։ Նստին իրենց տունը զով, ինշալլա, եթե լույսը լա, իշտիրակալ գա, հոսանքա գա, էսինգը բանան, ինտերնետը գա, ասանք ինտերնետով քարոզիչ այսօր որու լսեմ, հա լիփանանի մեջ հովիվ սևագը գա, բանամ իրեն այսօր լսեմ, աղվոր է, չէ, այսօր շատ հանդիմանեց, яу, բանամ հոնդեղը մեկը գա, դու նոր նված ես, մազերդ երկար են, հրաշալի ես, ինչ հրաշք պատկեր ունես, դու աշխարհի ամենասուրբ մարդն ես, այ իրեն պիտի լսեմ, ախայ, մեկ հատ շաուրմամա աբսպրեմ, Երանի ծմերու գլար ու դեինք, բաղ, բուզաբաշիրեն երեք բուլալ խորդագեմ, աղվոր իչավ, կարելի է քնանալ, ուզածս ֆիլմը, ինչ պետք է դունեն իշնեսյա, չէ, ասանք է, չլաս ասանք, Երանի քրդինքի մեջ լաս, սուրբ քրդինքի, Երանի հոգնածության մեջ լաս, Սուրբ հոգնածության, ինչպես Հիսուս Քրիստոս Տերը հոգնեցավ անանք, որ փոթորիկի մեջ քնացավ։ Գլա որ դունդ աղմուկ է պաստուն քներես։ Հանգիստ 8-րդ երազը կդեսնես, բայց աղմուկ աղաղակ է, սուրբ քնացած ես, այդպես թողել այդ հոգնածությունը սուրբ։ Քրտնած հավատացյալները լանք մենք։ Եվ ճշմարտությունեն ագանչնին պիտի դարձնեն ու առասպելներու յետևե պիտի մոլորին, առասպելներու սուդերու սատանայական ասանք, եւ սատանայական սուդերը անանք չէ որ կոդոշներով սուդեր են, հա։ Կարծես թե մեկը պիտի կասե, եկուր երթանք աս սատանային բաշտենք, լավ է ադի։ Չէ, ուրիշ ձևով պիտի սե քեզի։ Եկուր, հա։ Թեթև, ատես ինչ լավ բամ քեզի պիտի սե։ Ինչ սուդեր գա։ Ասոր մասին մենք մանրամասն կխոսենք օրը։ Եկուր, քեզ թակավոր պիտի ենեմ։ Սատանան ինչպես խոսսավ Հիսուսին հետ, գիշեք։ Ինչ եկավ սավ, նայիր, քիչ մը սև եմ, աղվոր չեմ, դքեղ եմ, գոդոշներ ունիմ, բայց վնաս չունի երկրբակ է։ Սավ ամեն թակավորությունները իմն են։ Ինչ գիտես, չես գիտեր իմն են։ Եվ Հիսուս չդարձավ իրենը, սավ սդախոս, կուգտ չեն։ Համացայն էր Հիսուսը, որ իրենն է։ Գիտեք ինչու համացայն էր, որտեղ վերջը երբ որ աչքերը կոծեցոս, կոծել բանալ են վերջ, Հիսուսը, գիտեք ինչ սավ, ամեն ինչ ինձի տրվեցավ, բայց ոչ այն ճանապարհով, որ մեկ եկեր էր կառաջարկել, ուրիշ ճանապարհով, որ գրված էր ինձի համար, հալելույա, փառք Հիսուսին, բայց դու ամեն բանի մեջ արթունգեցիր, նեղություններով համբերե, ավետարանի չի կորձը, քու պաշտոնդ կատար է, վասնզի ես արդեն զոհը լալու նվիրված եմ և իմ մեկնելուս ադենը հասեր է։ Պողոս առաքյալը կսե որ աչքերս կոցելու ադենը հասեր է։ Եկեր է ժամանակը որ աչքերս կոցեմ հոս։ Բարի պատերազմը պատերազմեցա, ընթացքը կատարեցի, հավատքը սպահեցի, ասկե հետո կա ու գմնա ինձի
Արդարության պսակը, որ Տերը արդար թադավորը պիտի հատուցանե ինձի այն օրը։ Ժամանակը եկեր է քոցեմ աչքերս։ Ով է այն մարդը, որ գարենա հասկանալ, որ մեկն է իր աչքերը քոցելու օրը մոդավոր ու պարծենա ադորմով ասե ժամանակը հասեր է։ Գիտեմ որ պիտի երթամ։ Աչքերս քոցելու ադենն է, ով գրնա մեր մեջ են ասպանան է։ Ֆանտաստիկ է ժողովուրդ։ Աներևակայելի ցանկություն է։ Որ դու երևակայ է գիտնաս որ երթալու ադենը եկեր է։ Մեռնելու ժամանակն է դու որոշես։ Քարկոցից ինձ գրեթե սպանեցին Պողոս Արաքյալին, ինչու կսեմ գրեթե հավանաբար գերտանք կգիտնանք, հավանաբար սպաներ էին ալի, որ հոգիով հապշտակվեցավ, կսե մեկը գիտեմ իր մասին կխոսի, կսե չեմ գիտեր մարմնով էր, հոգով էր, ինչով էր, բայց հապշտակվեցավ մինչև երրորդ երկինք, անանք բաներ տեսա, որ երբ որ գա, ցեզի բացադրե, միջաս կնակ։ Անբացադրելի է։ Կպատկերացնեք, որովհետև ինքը գիտեր, որ ադի ժամանակը չէ։ Ադորամար ետ եկավ։ Հետո գսե հիմա արդեն, հիմա ժամանակն է, հասեր է, որ երտամ, աչկերս կոցելու ադին եկեր է, պատիվով կոցեմ աչկերս, ասե հետս միասին Աստծո Սուրբ, ասե երբ որ ադենը կա, երբ ալ որ տիրոջ կամքն է, աչկերս պատիվով կոցեմ այս երկրակունթի վրա, ասկե հետո կաու կմնա ինձի արդարության պսակը, որ Տերը արդար թադավորը պիտի հատուցանե ինձի այն օրը, ոչ միայն ինձի, հապա այն ամենունալ, կլսեք, այն ամենունալ, որ սիրեցին անոր հայտնվիլը, ով կսիրե Հիսուսի հայտնվիլը, կուզեք այսօր հայտնվի, թե լավ չես այսօր, ինշալլա բուկրա, ոչ այսօր, 4 հատ մեղք գործերես, աբաշխարես նոր կա, ժողովուրդ, ժամանակ մի ունեցիր մեղք գործելու համար։ Աստծո շնորհքով ազատված ես մեղքերեն։ Եվ գսե տես ինչ կսե, հանձնարարական կուտա, ճանա շուտով ինձի կալ։ Վասնզի Դեմասը զիս թողուց եւ աշխարհը սիրեց եւ գնաց Թեսաղոնիկե։ Աս նախատասությունը գացինի պես զորավոր է իմ գլխուս։ Կսես կացինով մեկը գզարգե, ամենատ չսիրած սպանը, ասինչը աշխարը սիրեց և գնաց։ Դեմասը չագերտներու մեջ անուն մն է, չեմ գիտեր, չլաստուն, աշխարը սիրեց, ովքեր որ գերտան աստուզմ է, անբայման աշխարը գսիրեն։ Գրնալալ անցնասեր են, էգոիստ են, եսասեր են, ադալ աշխարասիրությունն է, որով աշխարը գուզեն իրենց լա, եսը։ Կրեսկեսը գնաց Գաղատիա, Տիտոսը Դամատիա, միայն Ղուկասը ինձի հետ է, հույն էր Ղուկասը, Մարկոսը առ և քեզի հետ բեր, վասնզի ինձի օգտակար է սպասավորության, ծառայության համար, Մարգոսին ժամանակին դեմ էր Պողոսը, հիմա Մարգոսին ետ գուզե, Բարնաբասի հետ գիշեք գնաց, Բերքս է Մարգոսի, մինակ է մնացած, Աստծո առաքյալը մինակ մնացել է, այն ինչ աշխարը սիրեց, մյուսը Դաղմատիա գնաց, ասինչ այնտեղ գնաց, Վադլար ինքը չերս էր աս ամեն ինչը, Սե թող կա, Մարգոսը հետ է սպասավորություն թող, մինակ է, մինակ գսկայր են Պողոս առաքյալը, ժողովուրդ, երակնտի, 1/7 քրիստոնյա գհամարը իրեն, քրիստոնեության հիմնատիրը Հիսուս Քրիստոսեն հետո Բողոսն է, 1 միլիարդ մարդ գրեթե քրիստոնեություն գտավան է, ավելին, շատերը իրենց նույնիսկ անձնաթուղթերով բանով ուրիշ ասկի ներկայացուցիչներ են, ուրիշ կրոն են, բայց իրենք տակ են քրիստոնյա են, ինձ մեկ հեզմիա զորավոր, բայց այսօր այդ հիմնատիրը կգրե, որ մինակ է ինքը, մարդ չկա կողքը, ցավալի չէ, Հարութ ջան, հիմա ամենագլխավոր մասը, որ ինձի ու քեզի պիտի ցնցե եւ մենք պիտի ապաշխարենք, Ախ Հիսուս ջան, Ղուկաս ավետարան, քիչ առաջ այն Ղուկասն է, որ Պողոսի քովն էր մնացած, Ղուկասի ավետարան, 16-րդ գլուխ, 19-ն 31 համարները,
Չսես 100 անգամ լսեր եմ կարևոր բան կա։ Հարուստ մարդ մը գար։ Ասե հարուստ։ Ով գուզե հարուստը լա։ Եսա։ Ինչու որ Աստծո գործերը ավելի թյուրին են։ Շատ բարի գործերու համար, ինչպես Աբրահամը։ Հարուստ մարդ մը կար, որ ծիրանի եւ բեհես կհակներ։ Ուզեմ հետս կրկնես եւ ամեն օր փառավորապես ուրախություն գներ։ Ամեն օր փառավորապես ուրախություն գներ։ Արևելայերինի մեջ ուրիշ բառ գրված է։ Փառավոր զվարճություն։ Ով գիտե ինչ է զվարճությունը։ Զվարճանալ։ Երթանք զվարճանանք։ Հեֆլե։ Ճիշտ է։ Հա? Դունս է, հաֆլե, շտեսի։ Ղազարոս անունով աղքատ մնալ գար վերքերով լեցում, որ անոր դրան արջև տրված էր։ Անոր դրան արջև տրված էր։ Անգը պապակեր հարուստին սեղանեն ինգած փշրանքներեն իր փորը լեցնել, շուները գուքային եւ անոր վերքերը գլզեին, աղքատը մեռավ եւ հրեշտակները Աբրահամի գոգը տարին զանիկա։ Հարուստն ալ մեռավ ու թաղվեցավ։ Եվ հետաքրքիր է, Ղազարոսը չթաղվեցավ։ Չսեր թաղվեցավ։ Քսե Աբրահամի գոգը գնաց։ Բայց հարուստը թաղվեցավ։ Ինչի մասին խոսեցա սկիզբը քարոզի։ Թաղման մասին։ Օթոները գդանին։ Վերջին բադիվն է։ Վերջին հարկանքն է, այն անցին, որ աչկերը կոց ես հոս։ Ամենազորավոր մեսիջն է, ամենազորավոր ուղերձն է, երբ որ թաղման գլաս ու գնայիս այդ մեռածին։ Եվ օրերը ձեր գիտեք, հաշվեր եք գիտեք, աղքատը մեռավ եւ հրեշտակները Աբրահամի կոկը տարին զանիկա, հարուստն ալ մեռավ եւ թաղվեցավ։ Երբ դժողքը դանչանքի մեջ էր հարուստը իր աչքերը վերցնելով հերոեն տեսավ Աբրահամը եւ Ղազարոս անոր գոգը հանգիստ նստած։ Ասե վերցնելով։ Միթե ժամանակը չէր, որ հարուստը երկրակունտի մեջ եղած ադենը, երկրակունտի վրա այս աշխարհի մեջ եղած ադենը հայացքը վերցներ եւ Աբրահամի գոյության տեղը նայեր մեկ հատ։ Քիչ առաջ կարդացինք վերինները մտածեր։ Միթե չկար ժամանակ, որ այդ հարուստը վերինները քիչ մտածեր Աբրահամի գոգի մասին քիչ մտածեր, ո՞ն ինչ կա։ Կոնե մտածեր վերևն Աստված կա։ Եվ քիչ մած զվարճություններեն դուրս գար։ Իր աչքերը արդեն վարեն դժողքեն վերցնելով հերվեն տեսավ Աբրահամը եւ Ղազարոս անոր գոգ հանգիստ նստած։ Այն ադեն աղաղակեց զուսավ։ Չեմ ուզեր որևէ մեկը հոստեղը եղող վարեն վերնայի Աբրահամի գոգը եւ Հարութին Աբրահամի գոգը նստած հանգիստ ու աղաղակե Հարութ եղբայր։ Մեկ հատ մատդ բապտիզո, մեկ հատ մգրդե մատդ ճուրի մեջ ու գաթիլ մկոնե նեդե մեր վրա։ Հայր Աբրահամ ողորմենցի ու ղրղե Ղազարոսը որպես իր մատին ծայրը ճուրը թաթխե ու զովացնե իմ լեզուս, վասնզի այս փոցին մեջ կդանջվիմ։ Աբրահամը սա որդյակ, միտքդ բեր, որ դու քուն կյանքիդ մեջ քու բոլոր բարիքներդ առիր, նույնպես Ղազարոսը չարիքները։ Հիմա անիկա հոս կմխիթարվի ու դուն հոն կդանջվիս։ Այս ամեն բաներեն զատ մեր ու ծեր մեզի կալ ուզողները անցնին։ Անա լսավ, ուրեմն կաղաչեմ քեզի հայր, որ զանիկա իմ հորս դունը ղրգես։ Այս պատմության մեջ միակ զարմանալի բանը այն է, որ հարուստը միտք առավ, քիչ մը բարություն դրսևորեց, խիղճ ունեցավ եւ ուզեցավ, որ ինչ որ մեկը հարություն առնե եւ երթա իրենց տունը եղբայրներուն ասե, որ դժող կա։ Քանզի 5 եղբայր ունիմ, երևի կշարունակեն զվարճություն անել, փառավոր։ Որ զանիկա հորստուն ղրգես, քանզի 5 եղբայր ունի, որպես երթա անոնց վկայություն տա, որ չլա թե
Անոնք ալ այս չարչարանքին դեղը կան։ Աբրահամը սավանոր, անոնք Մովսեսն ու մարգարեները ունին, թող անոնց մտի գնեն։ Անալսա ոչ հայր Աբրահամ, համա, հապա, եթե մեռելները մեկը անոնց երթա պիտի ապաշխարեն։ Աբրահամ նսավանոր, եթե Մովսեսին ու մարգարեները մտիկ չեն ներ, ուրեմն մեռելները մեկը հարություն առնելու ալ ըլլա պիտի չհամոզվին։ Ինչ կարծես, եթե մեկին բերեմ ձեր դուն, ասե մեռելներ են հարություն առել, դժոխք են գուկա, պիտի հավատաս։ Երևակա այդ 5 եղբայրը, որ փառավոր զվարճության մեջ են, տան իսած զվարճանքներու մեջ, հաֆլե ջիներուն կովը, այդ զվարճալի մարդոց կովը, մեկումը տանիս իսկ գիտես, եդ եկեր է դժոխք են, պիտի հավատան։ Ասանք դինայն, դուն էլ դա բաշխարազներն ես։ Հավատարան գերտաս խելքդ գերան։ Դժոխքեն եկերեմը, ասանք բիդիսեմ։ Հիսուսի ադե Մովսես ու մարգարե կար։ Ովքեր են Մովսեսն ու մարգարեները։ Ովքեր որ Մովսեսի եւ մարգարեներու մասին հիմա կխոսին։ Ովքեր որ հիմա Մովսես ու մարգարեություն գնեն, հենց հիմա։ Հենց հիմա, ովքեր են։ Հիմա կվա եկեղեցիները, քարոզիչները, իրենց թող մտի գնեն, քսի իրենց եթե չհավատան, մեռել ար հարություն առնե երթա իրենց ասե բարև ես դժոխքեն եկած եմ, դի չհավատան։ Այս պատմությունը ինձ գցնցե միշտ, որ Հիսուսը հենց ինքը գսե որ հարուստը, երբ որ հոստեղը աչքերը կոծեց, լավ դեղ չբացավ։ Ես գուսեմ առաջին գետը, որ քեզի պիտի սեմ այսօր, աչքերդ որ կոծես, լավ դեղ բաց։ Երբ որ աչքերդ կոծես, այսօրվա ուղերձն ինձ ու քեզի, լավ դեղ բաց։ Երբ որ աչքերդ կոծես, լավ դրամատրությամբ աչքերդ բաց։ Երբ որ աչքերդ կոծես այս երկրակունտի վրա, լավ մեգումը դես։ Թող լավ մեգը քեզի թիմավոր է, ոչ թե վատ մեգը։ Ասի Աստծո ուղերձ ինձ ու քեզի։ Քննե կյանքդ, հինց հիմա, այսօրվա մարգարեության համեմատ, մաղե կյանքդ, մաղե ինքդ քեզ հենց այսօր։ Ցնցե ինքդ քեզի, տես ինչ պիտի գտնես, որ քու մաղեդ պիտի անցնի։ Անինչ որ Աստծո մեջ է մաղես անցնի։ Կտեսնես հավատացյալները խենթացած են արդեն։ Հավատացյալներն են խենթացած։ Հələ աշխարհի մասին չեմ խոսիր։ Կտեսնիմ քույրեր եղբայրներ Facebook-ի եւ Instagram-ի մեջ։ Կիսամերկ կամ մերկ։ Աստված իմ, ուր գերտակ։ Ինչ է ծեր երածը։ Ինչ է ծեր քարոշությունը։ Ինչ է ծեր արարքները, ինչ է ծեր ուղերձը։ Որու մասին կպատմեք, ով է ծեր Տերը։ Ով է ծեր Տերը։ Ով է ծեր Տերը։ Ամեն մեկ իր տիրոջ պես կհակվի։ Գլսեք թե չէ։ Ամեն մեկ իր տիրոջ նման է։ Նման է։ Ամեն մեկ իր տիրոջ ետևեն գերտա։ Գխենթանամ չեմ գիտեր, գուզեմ ընդհանրապես սրբեմ, բայց Տերը կանչեր է ոնդեղը քարոզելու։ Գբանաս ու քու քույրիկներդ են։ Աստված է մեկ-մեկա եղբայրներդ են արդեն խենթացած։ Չես գիտեր քույրիկը թե եղբայր։ Առաջ եղբայր էր։ Ինչ էր ածդ։ Կիսամերկություն կամ մերկություն։ Ինչու։ Եթե չամուսնացած է, գուզե որ հավնին իր, ով պիտի հավնի, քեզի պես մեկը։ Ասի Սուրբ Հոգիով գսեմ ցեզի։ Քեզի պես մեկը, որ at մարմինետ օրը հոգնի, ուրիշ մարմիներուն, ուրիշ Instagram մեջ ուրիշ մարմին պիտի գտնե։ Գլսես թե չէ։ Եթե դու այդպիսին ես, ադորով զարմացուցիր ամուսնացար, եթե ամուսնացած չես իհարկե։ Ուրիշը գուքա հետդ կամուսնանա, մարմին հետ 3-4 օր հետո գհոգնի, ուրիշները կփնտրե քեզի պես, ու վազն կանցնի քեզ մե, ու դու ընտանեկան լուրջ խնդիրներ կունենաս, որովհետև ավելի գեղեցիկ մարմիններ կան։ Գեղեցիկ են ավելի գեղեցիկ կա, իսկ դու ինչ կնես, հայելի մեջ կնայես քեզի կնկարես, ուրիշ նկարող չկա։
Ինչ է մեր ըրածը։ Մենք մեզի տեսնող Քրիստոսին պետք է տեսնի։ Ժողովուրդ մտածեք, որ աչքերդ կրնավորը քոցես։ Հենց այդ կիսամերկ նկարելու ատեն կրնալալ աչքերդ քոցես։ Խիստ եմ, բարի վարտաբետներ կփնտրեն։ Թող գտնեն, ես ասեմ, ադանգա գերտամ։ Աստծեվով աչքերս կքոցեմ։ Հալելույա, եկեղեցին հետս է։ Գրնալալ հետ դուն ես, որ հոս նստած ես։ Այդպես է քու Instagram-ն ու Facebook-ը սրբեած զիբիլ նկարները։ Գնա նայիր սրբե։ Բայց ճունիս աստեղ են հակվելու։ Ներքևի ակուստի մասին է խոսքը։ Որ ոստեղ են է արդեն։ Ինչո՞ւ պիտի զարմացնես։ Օրը հարց տվի։ Հարց տամ, ցեզի անհամեստ հարցի քիչմը։ Գներեք ինձի։ Ես ու Հարութը լավ տղա ենք։ Չէ, լավ, իրավ։ Լավ, գներես Նարինե ջան, Դիգին ջան։ Որ ամուսնացած չլայ, քիչմը նիհար գլայ այնադեն։ Հարութին բես։ Վատ տղա չենք, չէ, որ ամուսնանայիք մեր հետ։ Ասանք, ձևով մը հասկացուցեք, հա։ Հա, չէ։ Թեկուս տղամարտիկա տողս են, հա։ Վատ տղա չենք, չէ, ես ու Հարութը, չէ։ Չամուսնացած աղջիկներ, գրնալալ ուզեք ամուսնանակ, օրինակ կսենք, գրնալար անցյալին քավլիցի հիմա։ Մենք ձեզի չէինք հավներ, ժողովուրդ։ Ձեր նկարները Instagram-ի մեջ որ տեսնենք, դուք մարմին էիք ընդամենը, ոչ նորմալ մարդ։ Չէ, Հարութ ջան, գավնեիր, որ մեկուն տեսներ իր շուրթերը ուռեցուցերը եւ ինքն իրեն կնկարե, գառներ իրեն։ Չի առներ Հարութը։ Ձեզի ուռած շուրթերով դղամը գառնե։ Հասկացաք։ Ձեզի ձեր նմանը կգտնե, հասկացեք։ Ձեզի կդիմեմ, բոլորիդ, ովքեր որ ասան կնկանեն իրենց։ Գելես արդու կտեսնես քու տղամարդ, քու ամուսինդ ինքն իրեն կնկարե։ Ինչու՞։ Դնե Instagram, ինչու որ դրացի կնի կտեսնի իրեն։ Ասե ձեր ցանածը, ուրիշ ինչ մի ցանեք դուք։ Սխալ եմ։ Քարգոձեք։ Բա մաքրեք ձեր էջերը։ Մաքրեք ամոթ է, դու Քրիստոսի մարդիկ եք, գարջ փեշերով չեք կայտագեցներ ձեր իսկական փեսացույն, որ սրբոցեն գուկա, թե ոչ կարճ փեշերով դղամը գուկա, անալատ նույն ուղեղին դերը պիտի լա, որ հետը տամուսնանա, կամ մեր ստորիները, ապահու, ամեն ինչ միտիր ստորի, քուտ ստորիիդ վրա թող Հիսուս ծապար է, գլսես թե չէ, ստորիտ նորմալ պիտի լա, մի կայտագեսներ ուրիշներուն, ինչ աբուշպան, ինչ կնես միտիր, քու պաբլիկ, յանքդ պաբլիկ միշիներ, ճիշտ չէ ադի, ճիշտ չէ, քու համար աբրի, համեստ աբրի, քու ամեն ինչդ պետք է փառավոր է Տիրոջը, ամեն ինչը, քեզի տեսնողը պետք է հասկնաս Հիսուսի մարդն է, Հիսուսի աղջիկն է, սխալ եսածս, մտածե այն օրը, որ աչքերդ կքոցես, մտածե։ Ստորի իջեցնեմ, թե ինչպես կացի, ասինչ դեղը սուրճ խմեցի։ Ինչ։ Սուրճը իջեցուր ասոր է, դիր շատ կսիրեմ, սուրճը, սպանով, սուրբ կիրքով, Սուրբ Գիրք դիր։ Զվարճության օրեր են, փառավոր զվարճություն է, նոր հագուստ կնեց, առիթ է, քալշապատ առիթ է։ Տես ուրդեղեն պիտի լա գարջությունը։ Հիսուսը առաջնորդ է հարցանի կավրեմ։ Եկեղեցի մեջ, մտրակնարն է մտնեմ եկեղեցի մեջ։ Փեշավորներուն։ Կրնակ նորմալ հակվիկ։ Կրնալալ մարդիկ եղեր են արդեն առեր են այդ հակուստը։ Ուֆ, կրգնագի ձախ սրավ սա հովիվը եկավ Հայաստանեն։ Կնա նորմալ հակուստ առ։ Մի ցույց տուր քու մարմին է այդ հարսանիքի ժամանակ, նորմալ եղիր։ Ամոթ չէ։ Հին մարդ եմ, հա, հետա մնաց։ Հա,
Ժողովուրդ, եկեք քրիստոնյալ լանք։ Ինչ կարծեք Քրիստոսի հետ քայլող աղջիկ ադանք կվարվի։ Կվարվեր Մարիամ ադանք։ Փոխվեցավ։ Գացեք ձեր սոցիալ մեդիան քրքրեք մաղեք։ Ինչ չի վայել էր Հիսուսին, որ մտնեն ձեզի ոնդեղը տեսնեն, սենասի ով է։ Ասալա դաղոտարան գերտա, շտե ամենն ալադանգեն։ Ինչ պիտի գիտնա որ ես ադանգenu դեմ եմ։ Չէ, որպես պատասխանատու, որպես հովիվ։ Դեմ չեմ իրենց, այդպես եղերեք, բայց մի մնացեք։ Կյանքը կարճ է։ Կյանքը կարճ է, աչքեր քոցել կա։ Ինչ քարոզեցիր, ինչ էր այս աշխարհի վրա։ Ինչու աբրար ընդհանրապես։ Ինչու ես եկած այս աշխարհի վրա։ Ինչ ես։ Քեֆ մնես երթաս, ադուր համար եկար ես։ Հարուստը։ Աղվոր քեֆրավ կնաց։ Աղվոր, ուր կնաց։ Ուր կնաց։ Լավ, Հիսուսին քովը գերտաս, բայց ուր նորեն։ Նույնիսկ ավելի վերին մտածե որ Քրիստոսի հետ պիտի լաս։ Հերու պիտի չլաս իր մե։ Հոն դրախտի մեջ է դարբեր դեղեր կան։ Վարձքի մասին է խոսքը։ Դու վարձքի ավելի լավի մասին մտածե, ավելի սրբության մասին մտածե, ադոր մասին, ոչ թե դժողքի դրախտի մեջտեղը մտածե։ Ես եկեղեցին կքարոզեմ քոնե, ասի ինչ որ քիչ առաջ քարոզեի, համ եկեղեցին էր, համ աշխարհին էր։ Բայց հիմա ցեզի կքարոզեմ, սիրելի պարկեշներ, ձեր գեղեցկությունը ձեր համեստության մեջ է։ Սիրելի երեխաներ, պատանիներ, աղջիկներ, կլսեք ինձ ծառայողներ, լսեք, ձեր գեղեցկությունը ձեր համեստության մեջ է։ Իրական այն անձը, ով որ ցեզի պիտի հավնի կամ արդեն հավները, ձեր այդ համեստությունը կհավնի։ Ադի է լրջությունը։ Ադի է ամենաքաղցր բանը։ Ատկե չեն հիաստափվիր։ Մարմինը երկոր է։ Գիաստափվին մարմինը, չտեսները կտեսնեն կվերջանա։ Հետո մարմնի Աստված է մեր Աստվածը, հոգիներու Աստվածն է մեր Աստվածը, իսկ մեր մարմինները համեստ թողլան, խիստ են, ասեն, անեն, իմ մասին գրնալ խոսում, ասի խիստ է, թող ոչինչ, ինձի դերը գարաշնորթի ասպանանելու համար, հալելույա, եկեք ոտքի գենանք, աղոտ պիտի պարսասնենք առ Աստված։ Երբ որ քոցես աչքերդ այս երկրի վրա, բայց ասոր մինի բզդիկ բահերնալ կան, որ ամեն գիշերը։ Կուզեմ հիմա նեղացնել այս քարոզի բաժինը, նեղ տեսանկյուն են նայինք։ Չէ որ ամեն օր ալ կքոցես քո աչքերը, քնանալու տեսանկյուն է, բարձ։ Օրը որ կվերջանա։ Ասե օրը կմահանա։ Դուք գիտեք որ 2021 թվականի սեպտեմբեր 26 այլևս չլար, այսօր մեռավ։ Դուք գիտեք որ օրերը կմեռնին եւ այլևս հարություն չեն արվեր։ Այլևս այսօրը չի կար։ Կալենդարի վրա օրերը մեռնել են գերտան, մեռնելով։ Մահ։ Ամեն օր կմեռնի երբ որ դու աչքը կքոցես։ Գիշերը կքնանաս, ամեն օր այդ օրը մեռավ։ Այդ օրը մտածե ինչ էր։ Գլուխդ բարձի դնելու ժամանակ մտածե Փառավորեցիր Տիրոջը այդ օրը, թե չէ։ Ինչ մտածեցիր, շաուրման ավելի նորմալ սխտորով ուդես այսօր, թե մտածես ինչ կրնասնես, աղքատ մը կերագրես այդ օրը։ Կրնալալ Ղազարոս մը կերագրես բռնես։ Ցանես այս աշխարհի վրա նորմալ բան։ Քիչ մտածե, դու ինքդ կսես ես խնդիրներ ունիմ։ Խնդիրներ ունեցողները հենց իրենք պիտի լինեն, որ ցանեն ու հնցեն։ Ջուր չունիս, ջուր ցանեն։ Ինչ չունիս։ Ցորեն չունեցողը ինչ սերմի կարիք ունի։ Ցորեն սերմի կարիք ունի։ Ինչ պիտի նե, ցորեն ցանե։ Մենք ամշտաբես ցանկի եւ հունցքի մեջ պիտի լանք Հիսուս Քրիստոսի անունով։ Սիրելի եկեղեցի, հսկա է, տեսեք ինչ բազմություն է ոստեղը։ Եթե ցեզ մե ամեն մեկը որոշում կայացնե, որ ինքը հենց այդ մարդն է, որ ինքը պիտի այս աշխարհի վրա քալե ու փառք բերե Տիրոջը, ոչ թե ամոթ, այլ փառք։ Դուք չեք պատկերացներ Հիսուսի ուրախության չափը։ Սիրելի եկեղեցի, դուք հենց այն արտիք եք, որ գրնակ
լույսը լակ այս աշխարհի վրա, դուք եք լույսը, լույս մի փնտրեք։ Ամեն։ Հալելույա։ Աղոտ կբարձրացնենք Տեր իմ Աստված, այստեղ են քու զորակունտը թոս է։ Ամեն մեկու սիրտը հատ-հատ գիտես Տեր։ Օրհնի ամեն մեկուն։ Կխնդրեմ, որ մոռնաս կողքինդ ով է, աչքերդ գոցես ու Աստծո հետ խոսես։ Հիմա Տերը քեզի կթփնա, որ Տերը քու կյանքդ մաղե հենց հիմա։ Դու ինքդ կորոշես ու կսես Տեր իմ Աստված, ես հենց հիմա իմ կյանքս, իմ անձս մաղի մեջ պիտի մտցնեմ Հիսուսի զորավոր անունով։ Եվ Տեր թողոս մաղվին, որ հոնչ մաղվին։ Հոս մաղվի, ինչ որ քեզ մեջ է հեռանա իմ կյանքեն, քու սուրբ ու թանկագին անունով, զորավոր անունով, որ երբ որ կամ նայեմ քո աչքերի մեջ ժպիտը տեսնեմ ու մաղելու բան չլա։ Երբ որ սատանան կա իմ կյանքս ուզեմ մաղե, այն ադենալ ոչ մի բան պիտի չի տեսնեմ մաղելու բան, որովհետև պիտի սկա որ ինքը պիտի մաղվի։ Ու հրաժարվի մեզ մե։ Հիսուսի անունով սատանա յետիս կնա մենք որպես Աստծո եկեղեցի, որպես Լիբանանի կյանքի խոսք եկեղեցի ուխտ կնենք, որ մենք քու մեջ ոչինչ չունենք, որովհետև մեր Տերը, որ եկավ քու մեջ ոչինչ չուներ։ Մենք քեզի կարգել ենք, որ դու մեր կյանքի մեջ տիրություն ունես։ Որևէ բաժնի վրա դերը լաս, որևէ բաժնե տերը լաս, որևէ բնակավարի մեջ աստեցություն ունես, Հիսուսի անունով հոգևորեն սկսած, մարմնավորեն վերջացած։ Սատանա, երբ որ մենք մեր աչքերը ոստեղ կոծենք, մենք միայն Հիսուսին պիտի տեսնենք, իսկ քեզի պիտի տեսնենք այրվելով։ Հալելույա։ Ռոփա շեկերենա մատիա դաբաս։ Հոլա ցենդերելը բետոս։ Բզդիկ թաթարմը, երբ որ դիվար դղայի համար գաղոթենք, որ 3 հոգի չեն գրնար, Աստված առաջնորդեց, որ ես տևերուն հետ չխոսիմ։ Ես կացի իրենսի իր հոգին հետ սկսա խոսելու, սի Սամվել, լսե ինձի։ Սամվել էր անունը, լսեսի Սամվել։ Ես քեզի կխոսիմ, ես տևերուն հետ գործ չունեմ։ Դու ազատ ես տևերեն։ Բացք է։ Բերանը կփանա, Հիսուսի արյանը ոչ գսե ինքը։ Կսեմ պապանցվի բերանդ կոծե, Հիսուսի արյանը չսես ոչ, բերանը հրամաններ ամենը կգադարե։ Ասանք եղավ, այլևս ցայն չէր լսել։ Հետո սկսավ սատանայական նշաններ անել։ Ձերքերով ինձ սկսավ հայոյել։ Ձերքերը բռնեցի, գործունիս հետս ու սկսա խոսելուսի, նայր։ Սամվել քեզի կսեմ, քու հոգին կատարյալ ազատ է աստևերը։ Կթավալվի գեդինը կգրձե։ 3 հոգի կսեմ չէին գրնար իրեն բռնել։ Հետո երբ որ սկսա խոսել հանգիստ սկսի դևեր դուք լսեք քեզ ինչ կսեմ սատանա իսկ դու դի այրիս հավիդյանս հավիդելից կատղավ չխայնացավ բորբոկվեցավ ասի պիտի չարչարվիս իսկ դու Սամվել հոգի ազատ ես իրմե ազատ ես չարչարվեցավ ազատ ես իսկ քեզ հանգիստ խոսեմ Սամվել բացք է դևերուն ասանք եղավ բարգած դեղը աչքերը բացավ, ասանք դարձավ սավ հովիվ սևակ տունես։ Ելավ գեցավ գադարյալ ազատ, աչքերը լեցված, գես լալով, ինձի ասան գրավ, սավ կուցայնդ լսելի էր։ Սավ շատ սխալ բաներ է մրած։ Ես այնքան ուրախացա, որ ինքը սավ հոգևորի մեջ կուցայնդ լսելի էր, գանչեցի Սամվելի հոգին ազատեցի, դևերեն։ Հեքիաթ կպատմեմ, Սուրբ Գրքի մեջ գրված է։ Եթե քեզի համար հեքիաթ է, ես հեքիաթի հետևորդ եմ։ Հեքիաթաբաշտ եմ։ Եթե քեզի համար հեքիաթ է, հոս է, իմ Տիրոջս խոսքն է։ Հալելույա։ Հիմա ուշադիր լսեք։ Հիսուս Քրիստոսի անով քոցեք ձեր աչքերը։ Սատանա Ես չեմ գիտեր դու որու ուղեղի մեջ կաս, որու մեջ կաս, հենց հիմա։ Նազովրեցի Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, հենց հիմա։ Ես չեմ գիտեր որու մեջ կաս դու, բայց իմ դերս գիտե։ Իմ Տիրոջ լույսով եւ իմ Տիրոջ փառքով, նազովրեցի Հիսուս Քրիստոսի օծությունով, հենց հիմա մարդոց ուղեղներու մեջ են Մարդոտ ներսիտին բնագող դևեր,
Չեմ գիտեր որու մեջ կաս։ Հայրական անեծք, սերնդական անեծք։ Չեմ գիտեր որու մեջ կաս դուն։ Հիսուս Քրիստոսի Նազովրեցի օձյալի անունով։ Բացը քե այդ մարդոց։ Հիսուսի անունով։ Հիսուս Քրիստոսի անունով։ Հեռացիր Հիսուսի անունով։ Ինչ անեցք որ կար, հիվանդություն, կանսեր։ Արմատախիլ կնեմ Հիսուսի անունով քեզի, հենց հիմա աստեղ են։ Հենց հիմա աստեղ են։ Հենց հիմա մորթի հիվանդություն, որ կքայքայվի մորթը։ Բզկտեմ քեզի, հանեմ մարմնի մեջ են Հիսուսի զորավոր անունով։ Ստամոքսի ցավ, որ միշտ անեցքի պես մտերես եղբայրներուս քույրերուս ներսը պապանցվիր հեռացիր Հիսուսի անունով, Հիսուսի զորավոր անունով։ Հենց հիմա ծունգերու հետ կապված խնդիր, որ դու միշտ ծունգի կբերես քույրիկներուս, հենց հիմա Հիսուսի անունով ես քեզի կսեմ հեռացիր։ Գնա ուրդեղ է որ եկեր ես թշուղք։ Ասի տիրոջ տունն է սատանա, դուն հոս գործ չունիս։ Աչքերու տգարություն, երիկամներու տգարություն, ես Հիսուսի անունով կատարյալ բժշկություն գրչակեմ։ Սատանա չես կնա տպնաս իմ եղբայրներու քույրերու աչքերուն։ Իմ Տերն է այս եկեղեցի Տերը։ Հիսուսն է այս եկեղեցի Տերը։ Պապանցվիր սատանա։ Գիներու հիվանդություններ, ովքեր որ խնդիրներ ունին, կանացի հիվանդություններ Հիսուսի անունով, հենց հիմա կհայտարարեմ Հիսուս Քրիստոսի անունով բժշկության զորությունը։ Հիսուս Քրիստոսի անունով, Հիսուսը խոսքով կբժշկեր։ Ձերք դիր կողքինիդ վրա, ձերք դիր ուր որ գեցեր ես, ուր որ հոնես, ձերք դիր կողքինիդ վրա, հրճակե կատարյալ ազատագրություն հիվանդություններ են Հիսուսի զորավոր անունով։ Հիսուսի զորավոր անունով։ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով ես կհայտարարեմ ամեն տեսակ հիվանդություններ։ Դուք երբ որ կգոռոզանաք ու գսեք որ անուն ունիք, ես Հիսուս Քրիստոս անունը կհայտարարեմ, որ ամեն անունեն վեր է։ Ամեն անունեն վեր է։ Պապանցվեք ամեն անուններ։ Եվ ես Հիսուսի անունով կհայտարարեմ եւ կսեմ որ աստեղ գտնվող ամեն մարդ իր աչքերը կոչելու ադեն Հիսուսի շփիթը պիտի տեսնի։ Ամեն մեկով որ հավատաց աստլուրին Տիրոջ փասուկը որու հայտնվեցավ։ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով։ Փառք Տեր։